ԱՄՆ-ի քաղաք Վաշինգտոնում բանվորները դաշնային դատարանի շենքի մոտ մետաղի արգելապատնեշներ են տեղադրում, այստեղ այսօր սպասում են հանրապետական նախկին նախագահ Դոնալդ Թրամփին, որին նոր մեղադրանքներ են ներկայացրել 2021 թվականի հունվարի 6-ի զանգվածային անկարգությունների գործով։ Ըստ մեղադրող կողմի, չճանաչելով պարտությունը 2020 թվականի նոյեմբերի 3-ի նախագահական ընտրություններում, Թրամփը կողմնակիցներին կոչ արել ակտիվ գործողություններով պայքարել, ինչպես նաև բնութագրել գողացված հաղթանակը պաշտպանելու համար։ 2021 թվականի հունվարի 6-ին կոնգրեսը հատուկ նիստում պետք է վավերացներ դեմոկրատական թեկնածու Ջո Բայդենի հաղթանակը, սակայն գազազած ամբոխը, որը կազմված էր մոլերանտ թրամպականներից և ծայրահեղականներից, հարձակվել է կապիտոլիում անվամբ հայտնի կոնգրեսի համալիրի վրա։ Զոհեր են եղել թե ջարդարարների և թե կապիտոլիումը պաշտպանող իրավապահների շրջանում, մեծ թվով մարդիկ վնասվածքներ են ստացել, հարյուրավորները ձերբակալվել են։ Թրամփին մեղադրել են ամբոխին քաջալերելու և հարձակումների դրդելու համար։ Ինքը Թրամփը պնդել է, թե աջակիցներին կոչ արել խաղաղ ակցիաներով պայքարել Բայդենի քվեները հաստատելու դեմ։ Մեղադրող կողմի եզրակացությունը հրապարակել է արդարադատության նախարարության հատուկ դատախազ Ջեք Սմիթը։ Today, an indictment was unsealed, charging Donald J. Trump with conspiring to defraud the United States. Այսօր մեղադրական եզրակացությունը հաստատվել է։ 2021 թվականի հունվարի 6-ին Կապիտոլիումի վրա հարձակումը աննախադեպ հարձակում էր ամերիկյան ժողովրդավարության կենտրոնի վրա։ Ինչպես նշվում է մեղադրական եզրակացությունում, այն սնուցվել է անբաստանյալի ստերով և խարսվել է դրանց վրա։ Հատուկ դատախազի փոխանցմամբ շենքը պաշտպանող իրավապահները տղամարդիկ և կանայք հերոսներ են, հայրենասերներ, և ոչ միայն շենքը կամ դրանում պատսպարված մարդկանց են պաշտպանել, այլև իրենց կյանքը զոհաբերելով պաշտպանել են Ամերիկայի ժողովրդի ինքնությունն ու էությունը։ Թրամփը արդեն արձագանքել է, ասելով, թե այդ մեղադրանքներով ինքը կարող է դատապարտվել ընդհուպ 561 տարվա ազատազրկման։ Սա վհուկավորս է, հայտարարել է Թրամփը։ Նա իր հիմնադրած Truth Social սոցցանցում տեղադրած գրառմամբ շնորհակալություն է հայտնել աջակիցներին։ Երբեք այսքան մեծ աջակցություն չեմ զգացել։ Այս աննախադեպ մեղադրանքը նախկին և շատ հաջող աշխատած նախագահին և 2024-ի ընտրությունների առաջատար թեկնածուին արտնացնում է աշխարհը վերջին տարիների կոռուպցիայից, սկանդալներից և անհաջողություններից։ Ամերիկան այսօր անկման մեջ է, բայց մենք Ամերիկան նորից մեծ կդարձնենք, ավելի մեծ, քան նախկինում։ Սիրում եմ բոլորին։ Ենթադրվում է, որ Թրամփը իրեն մեղավոր չի ճանաչի, նա որոշել է անձամբ ներկայանալ դատարան և պատասխանել մեղադրանքներին։ Նախկին նախագահի դատական խնդրի մասին խոսել է նրա ղեկավարման օրոք փոխնախագահ Մայք Փենսը, ով ցանկանում է մասնակցել հաջորդ տարվա ընտրություններին։ Փենսը այն ժամանակ հրաժարվել է կատարել Բայդենի հաղթանակի վավերացումը կասեցնելու Թրամփի հրահանգը։ Ուզում եմ, որ Ամերիկայի ժողովուրդն իմանա, ես չունեի ընտրությունների արդյունքը փոխելու իրավունք։ Այն օրը նախագահ Թրամփը ինձ խնդրել է նրան սահմանադրությունից բարձր դնել, բայց ես ընտրեցի սահմանադրությունը և միշտ այդպես կանեմ։ I really do believe that anyone who puts themselves over the Constitution should never be president of the United States. Նա, ով իրեն փորձում է բարձր դնել սահմանադրությունից, երբեք չպետք է լինի ԱՄՆ նախագահ։ Մեկը, ով ուրիշին խնդրում է իրենց բարձր դասել սահմանադրությունից, չպետք է լինի ԱՄՆ նախագահ, ասել է Փենսը։ Թրամփը ունի ոչ միայն երթվյալ հետևորդներ, այլև անդիմախոսներ։ Վաշինգտոնում դատարանի շենքի մոտ հավաքվել է ցուցարարների մի փոքր խումբ, նրանց համոզմամբ նախկին նախագահի տեղը բանտում է։ Հուսամնականստի, բավական է, նա շատ է խաբել։ Եկեք իրերն իրենց անուններով կոչենք։ Այս տղան ապուշ դերասան է, սա Ամերիկան է, այստեղ չես կարող նման արարքներ անես և անպատիժ մնաս, ասել է Դոմինիկ Սանտանա անունով քաղաքացին։